Հունիսի 15-ին աշխատանքը կսկսի Հարավկովկասյան երկաթուղի ընկերության Երևան Բաթումի Երևան երթուղու Արմենիա ֆիրմային գնացքը։ Գնացքի ուղևորության տևողությունը կրճատվել է 6 ժամով, դառնալով 15 ժամ 45 րոպե։ Այս մասին լրագրողներին ասաց ընկերության գլխավոր տնօրեն Վիկտոր Ռեբեցը։ Տնօրենի ասելով, նախորդ տարին Երևան Բաթումի գնացքի ուղևորների համար եղել է նորամուծությունների տարի։ Գնացքի ուղեխցիկներում և ննջավագոններում գործարկվել է Wi-Fi կապ, իսկ ննջավագոնների ուղևորներին առաջարկվում են անվճար SIM քարտեր։ Այս ամենը գործելու է նաև այս տարի։ Մյուս նորամուծությունն ընկերությունում գործող միջազգային գնացքների տոմսերի վաճառքի ավտոմատացված համակարգն է, որի շնորհիվ 1 տոմսի ձևակերպումը պահանջում է 2 րոպե։ Իսկ 2012 թվականից միջազգային գնացքների տոմսերը վաճառվում են նաև առցանց։ Այս տարի փոխադրումները դեռ չեն սկսել, սակայն տոմսերի վաճառքն անցած տարվա համեմատ կտրուկ աճել է։ Սա իհարկե իրականացվել է ինտերնետի շնորհիվ, վրացական կողմի հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն, ուղևորության տևողության և ուղևորների հարմարավետության համար մաքսային և սահմանային ձևակերպումները կատարվում են հենց գնացքում։